Մեկ շաբաթյա վաղեմությամբ մեր հանդիպման ժամանակ ես խոսեցի Հայաստանի առաջին հանրապետության կամ 600-ամյա կորստից հետո Հայոց նոր պետականության վերակազմման ռազմական գործընթացների մասին. Իհարկե հպանցիկ անդրադարձա նաև քաղաքական գործընթացներին, բայց հպանցիկ. Այսօր ես ցանկանում եմ ներկայացնել այն քաղաքական գործընթացները, որոնք տեղի ունեցան 1917 թվականի հոկտեմբերյան հեղաշրջումից հետո և որոնց տրամաբանական արդյունքը եղավ Հայաստանի առաջին հանրապետության հռչակումը, ինչպես ներկայացրեցի նախորդ անգամ Երզնկայի զինադադարի խախտումից հետո 1918 թվականի հունվարից սկսած թուրքերը խախտելու այն սկսեցին իրենց հարձակումը, այդ նույն ժամանակ հայ քաղաքական մտքի ներկայացուցիչները, հայ քաղաքական կազմակերպությունները, որոնց առաջատարը հայ հեղափոխական դաշնակցությունն էր, Կովկասում ազերի իհարկե նոր հասկացողություններ, այդ ժամանակ այդ հասկացողությունը չկար, Կովկասի թաթարների, վրացիների հետ միասին կազմել էր Կովկասյան, կարելի ասել, միություն, անդրհանձին անդրկովկասյան կոմիսարիատի և ապա Սեյմի։ Ճշմարտությունը պահանջում է շեշտել, որ այդ նույն ժամանակ, երբ որ գոյություն ուներ անդրկովկասյան կոմիսարիատը և այդ ընթացքում, երբ որ սկսվեց արդեն թուրքական արշավանքը, Կովկասյան ռազմաճակատով, որ իրեն վերջնական նպատակն էր հասնել դեպի Բաքու, տրամաբանորեն այդ պատերազմին պետք է մասնակցեին այդ Կովկասյան միության կամ Կովկասյան կոմիսարիատի կամ Կովկասյան Սեյմի ավելի ուշ տարբերություն չկա, պետություն է, անունը կարող է ուրիշ կերպ հնչել, կամ փոխել անունը։ Տրամաբանորեն, եթե պատերազմ է հաստատված և Երզնկայի զինադադարը ընկել են Կովկասյան երեք ժողովուրդները, նաև Ռուսաստանի ներկայացուցիչը, ուրեմն, եթե այդ զինադադարը հակառակ կողմը խախտել է, ուրեմն պետք է այս երեք ժողովուրդները կռվեն թուրքերի դեմ։ Բայց բնականաբար թաթարները թուրքերի դեմ կռվելու որևէ ցանկություն չունեին, ավելին նրանք սպասում էին այն պահին, երբ որ թուրքերը կգան ու կգրավեն Կովկասը և իրենց խաթրին կպնող չի լինի։ Վրացիները այս պարագայում հայերի թիկունքի վրայով ձեռք մեկնեցին գերմանացիներին, այսինքն դիմեցին այսպես կոչված թիկունքային դիվանագիտության, այսինքն մեզ խաբեցին և նրանք գաղտնի բանակցությունների մեջ մտան գերմանացիների հետ, իհարկե սա սկսվեց Տրապիզոնի բանակցություններից հետո։ Հիմա այդ ընթացքում, երբ որ հոկտեմբերյան հեղաշրջումից հետո կամ հոկտեմբերյան հեղաշրջման պայմանավորված Կովկասյան ռազմաճակատի ռուսները, որոնց շատ տեղերում Շամխորում և այլն թաթարները և վրացիները նիսկ վագոններում այրեցին և ամեն կերպ աշխատում էին, որ նրանք հետ չգնային, բայց նրանք գնում էին հետ դեպի Ռուսաստան խաբված, ինչպես նշեցի բոլշևիկյան կարգախոսներով, հաստորեն այդ ընթացքում նրանք ամեն մեկը ցանկանում էր, որպեսզի իր խնդիրը լուծի մյուսից անկախ։ Ինչպես ասեցի, ազերիները վախենալու բան չունեին, վրացիներն էլ
Օխանակ մտածեին, որ հայերի հետ լինեին անկեղծ, որը նշանակում էր միասին դիմակային թուրքերին, բայց վրացիները դավադիր էին։ Եվ արդյունքում ինչ ստացվեց։ Արդյունքում ստացվեց, որ թուրքերի դեմ միակրվողը մենք էինք, որի մասին ես նախորդ մեր հանդիպման ժամանակ անդրադարձա, բայց հիմա ինչ տեղ ունեցավ։ Երբ որ ես կրիվները տեղ էին ունենում արդեն, երբ որ Արամ Մանուկյանը որպես հայոց ազգային խորհրդի Երևանի մասնաճյուղի ղեկավար Երևանում ամեն ինչ անում էր, ամեն պատվար փորձում էր ստեղծել թուրքերի առաջխաղացումը կասեցնելու համար եւ նրա աշխատանքների եւ ոչ միայն նրա, արդյունքում մենք տվեցինք Մայիսյան հաղթական հերոսամարտերը, դիվանագիտական գործընթացները տեղի ունենում Կովկասում։ Հիմա ես երեք ժողովուրդների ներկայացուցիչները առաջին բանակցությունները սկսեցին Տրապիզոնում։ Ընդ որում բանակցությունների ամփորձության վկայությունը հենց կայանում էր նրանում, որ ինչպես վկայում է Ալեքսանդր Խատիսյանը, որ բանակցությունները փետրվարին սկսվեցին առաջինը Տրապիզոնում, շատ հսկայական բանակցությունների, բանակցողների թվին անհարիր թվով էին մասնակցել այս երեք ժողով, մասնակցում այս երեք ժողովուրդները բանակցություններին, 50 հոգի էին։ Եվ դրա համար թուրքերը, որոնք հմուտ դիվանագետներ էին, հետո ծաղրանքով էին ասում, ասում է, եթե նրանք եկել էին բանակցությունների համար, ապա շատ շատ էին, 50 հոգի էին, իսկ եթե եկել էին արշավանքի համար, ապա քիչ էին։ Եվ սա որպես մի թեմավոր խոսք հնչում էր այդ օրերին եւ վկայում էր, ինչպես կրկնեցի, Անդրկովկասյանից երեք ժողովուրդների դիվանագիտությանը անպատրաստ լինելու եւ դիվանագիտական փորձի պակասի մասին։ Ինչ որ է մեր պատվիրակության ղեկավարը Ալեքսանդր Խատիսյանն էր, այստեղ էր նա այդ Հովհաննես Քաջազնունին, առանց խորանալու այս Տրապիզոնի բանակցությունների մանրամասների մեջ, որը թուրքական կողմի, որը թուրքական կողմից վարում էր Խալիլ Փաշան, եւ այստեղ կար գերմանական Գերմանիայի ներկայացուցիչ Անձինս Զորավար ֆոն Լոսովի, այստեղ տեղի ունեցավ մի հետաքրքիր բան։ Այսինքն այս օրերին բոլշևիկները Լենինի գլխավորությամբ, որոնք դեռևս քաղաքացիական կրիվների մեջ էին, ավելի ճիշտ նոր էր սկսվել այդ քաղաքացիական կրիվները, գերմանացիների հետ կնքեցին Բրեստ-Լիտովսկի հաշտության պայմանագիրը։ Խոսքը վերաբերում է մարտի 3-ի այդ հայտի պայմանագրին, որում սկզբում Ռուսաստանի ներկայացուցիչ Տրոցկին էր, որը հետո դուրս եկավ այդ բանակցող կողմից։ Հիմա ինչ էր նախատեսում այս Բրեստ-Լիտովսկի հաշտության պայմանագիրը։ Բրեստ-Լիտովսկի հաշտության պայմանագրով ռուսները գերմանացիներին էին զիջում Աջապնյա Ուկրաինան, Բելարուսիան, Մոլդավիան և ցավոք սրտի նաև Կարսը, Արդահանը և Բաթումը։ Եվ երբ որ Անդրկովկասյան կոմիսարիատի այս երեք ժողովուրդների ներկայացուցիչները Տրապիզոնում բանակցությունների մեջ մտան, թուրքերը դրեցին բանակցող կողմի առջև ուլտիմատում, թե տեղի ունեցել կարևորագույն իրադարձություն, կնքվել է Բրեստ-Լիտովսկի հաշտության պայմանագիրը և դուք պետք է համաձայնվեք այդ պայմանագրով նախատեսած սահմաններով մեր հետ պայմանագիր ստորագրել։ Այսինքն սա ինչ էր նշանակում, որ մենք կորցնում ենք Կարսը և Արդահանը, իսկ վրացիները Բաթում։ Սա շատ լուրջ և նուրբ հարց էր, և Նոյ Ժորդանյան հեռագիր տվեց Թիֆլիս այս մասին,
Իհարկե ադրբեջանցիները այդ ներողությունը իհարկե թաթարները շատ հանգիստ էին, կրկնում եմ, նրանք վախենալու ոչ մի բան չունեին։ Հայ պատվիրակները Խաթիսյանի գլխավորությամբ այս իրավիճակում շատ ճիշտ քաղաքական որոշումներ կայացրեցին եւ հերագիր ուղարկեցին Թիֆլիս, որ ներկա իրավիճակում Բրեստ, Տիտովսկի Դաշնագրի պայմանները ընդունելը կարելի է համարել փոքրագույն չարիք։ Բառացի ես սա հղում եմ Ալեքսանդր Խաթիսյանի պատվիրակության նախագահի հուշերից։ Բացի այդ, թուրքերը շահագրգռված էին, որպեսզի Անդրկովկասը իրեն հռչակի անկախ Ռուսաստանից, որովհետև թուրքերը առհասարակ վախեցել են Անդրկովկասի Անդրկովկասում ռուսական ազդեցությունից եւ ամեն կերպ փորձել են չեզոքացնել այդ ազդեցությունը։ Սակայն ինչ տեղի ունեցավ, վրացիները կտրուկ դեմ դուրս եկան թուրքերի այս պահանջներին, ինչպես ասեցի, հերագիր տվեցին Թիֆլիս, Թիֆլիսում տեղի ունեցավ բուռն վեճ, վիճաբանություն, թե ինչպես մենք կարող ենք զիջել Բաթումը, թող պատվիրակությունը հետ գա, մենք կկրվենք մինչև արյան վերջին կաթիլը եւ չենք հանձնի Բաթումը։ Այսինքն տվյալ իրավիճակում վրացիների մտահոգությունը Բաթումն էր։ Եվ հետ կանչվեց այս պատվիրակությունը Տրապիզոնից։ Հիմա այստեղ հետաքրքիրը այն է, որ վրացիները առհասարակ կռվող չէ։ Եթե կռվող էիք, եթե կռվող էիք, եւ խնդրեմ ցանկացած մեկը, եթե ունի հստակ փաստարկ, թող գա ինձ այդ բանավիճի ապացուցի հակառակը։ Եթե կռվող էիք, նույն պետության մեջ էիք մտել, Անդրկովկասյան դաշնություն էիք ստեղծել, թող հունվարից սկսած կռվեիք, ինչ չէի կռվում։ Այսինքն դրանք ուրա կեցեական ճառեր էին առանց նուրջ հիմնավորման։ Իսկ հայրը կրկնում, ճիշտ դուրս եկան։ Եվ երբ որ հետ վերադարձան, ես նախորդ անգամ էլ պատսիկ նշեցի, այստեղ տեղի ունեցավ արդեն Սեյմում բուռն բանավեճ։ Կային պատերազմի կողմնակիցներ, որոնց գլխավորում էր Գեգեշկորին, որը Անդրկովկասյան կոմիսարիատի նախագահն էր, որը գտնում էր, որ ոչ պետք է կռվել եւ թույլ չտալ, որ թուրքերը մտնեն Բաթում, եւ կային ազնավորություններ, որոնք գտնում էին, որ պետք է հակառակ կեցվածքը որդի գրել, որ պետք է ամեն ինչ անել ի վնաս հայերի, այսինքն զիջումները մենակ գնային հայերը, իսկ իրենք պահին Բաթում։ Իսկ հայերը այս պայմանագրով, ինչպես ասացի, կորցնում էին նաև Կարսը եւ Արդանը։ Երկար տևեց այս ամենը, բավականին տվյալ իրավիճակի համար իհարկե երկար, եւ այս ընթացքում Գեգեշկորին, ինչպես նշեցի նախորդ անգամ, հրաժարական տվեց եւ նաեւ նշեցի, որ նաեւ առաջարկ եղավ Ալեքսանդր Խաթիսյանին եւ Հովհաննես Քաջազունուն Վրաստանի քաղաքական, ուրեմն մտքի այն կրողների կողմից, որոնք գտնում էին, որ պետք է անպայման կռվել թուրքերի դեմ։ Բայց Խաթիսյանը եւ Քաջազունին, ինչպես վկայում են եւ Խաթիսյանը եւ Վրացյանը, հրաժարվեցին Անդրկովկասյան իշխանության ղեկը ստանձնելու պարտականությունից, որը անձամբ ես համարում եմ սխալ այն պատճառով, որ իրենց ձեռքը վերցնելով իրավիճակը, իրենք կարող էին ինչ-որ մի բան անել ռազմաճակատում, թուրքերի հարձակման կասեսման, կամ համենայն դեպս թուրքերի առաջխաղացումը ավելի շուտ կանգնեցնելու տեսանկյունից։ Ինչ-որ է, այս ամեն ինչը վերջացավ նրանով, որ Գեգեշկորի հրաժարականից հետո չխենկելի նկավ իշխանության եւ առաջարկեց այս երեք ժողովուրդներին կազմել կառավարություն, խոսքը վերաբերում է ապրիլի 9-10-11-ին, եւ այս ընթացքում միազնյա նախագահարելով այդ մասին արդեն խոսել ենք, չեմ ուզում կրկնել, դեպի ինչպես ընդունված է ասել կրկնությունը
գիտության մայրն է, բայց կրկնությունը ոչ թե գիտության մայրն է, այլ կրկնությունը գիտության կիրառումն է։ Հիմա հեսա կրկնելով մի նպատակ եմ հետապնդում, որ այսօրվա իրավիճակում մենք սա ճիշտ հասկանանք, ճիշտ հասկանանք, որ մեր հարևանները ինչպիսի դիրքորոշում են որդեգրել մեր հանդեպ սրանից 100-ից ավել տարի առաջ, և շատ նրբորեն վերաբերվենք նրանց քաղաքական շահերին, նրանց քաղաքական նկրտումներին, և իրոք զգասմունքային ուրեմն հիմքով չվերաբերվենք քաղաքական իրադարձություններին, որոնց մի փոքր ուշ նորից կանդրադառնանք, և ինչ տեղ ունեցավ, այս ընթացքում, ինչպես նշեցի, Չխենկելին ինքնագլուխ գործեց, և պատկերացնում եք, երեք պորտվել տվեց հայերին, Ալեքսանդր Խարտիսյանին, Հովհանես Քաջազդունուն և Ավետիք Սահակյանին, հայր Աբրահամին, բայց այս մարդիկ տեղյակ չէին, որ այդ ընթացքում նա արդեն հրաման էր տվել Կովկասյան ռազմաճակատի հրամանատարին, Օդիշելիձեին, որ կարսը հանձնի, ինչպես նախորդ անգամ էլի կրկնում եմ ասացի, թուրքերին, և Նազարբեկովը առանց մի կրակոցի կարսը հանձնեց թուրքերին։ Հայ պատվիրակները հրավիրվեցին հետո նիստի, ապրիլի 12-ին կարսը հանձնելուց հետո, և այդ նիստի ժամանակ նոր միայն իրենք իմացան, որ կարսը առանց մի կրակոցի հանձնվել է։ Ես չեմ կարող այս խնդրի վրայով հպանցիկ ասնել։ Պարզապես Թիֆլիսում նստած հայ քաղաքական ղեկավարները փաստորեն ռեալ չէին տիրապետում այն իրավիճակին, ինչ որ տեղի էր ունենում Կովկասյան ռազմաճակատում։ Ավելին ասեմ, նույնիսկ նրանք չգիտեին էլ, թե այստեղ ինչ է նախաձեռնել Արամը, ինչպես է չեզոքացրել դավադիր տարերին, ինչ մեզ ջանքերի գնով է միավորել հայոց կրվող ուժերին, նույնիսկ թնդանոթ է ուղարկել Եղվարդ գյուղի վրա, որ հաց չէր տալիս կրվող ուժերին, ոթի մեջ կրակել են, որպեսզի վախենան, որովհետև ժողովուրդը չէր մտածում, որ վաղը այդ հացը պետք է գա թուրքը ուտի։ Եվ ես սա ցավով եմ մատնանշում։ Եվ ինչ ստացվեց։ Հիմա շատ չանցած մեր այս երեք նախարարները գնացին և վերցրեցին պորտվելները Չխենկելու կառավարության ստիպված։ Գնացին վերցրեցին պորտվելները և հետո բանակցությունները սկսվեցին Բաթում։ Հա Բաթումում, որը հայտի ճշմարտություն է, ես չեմ ուզում այդ հայտնի դասագրքային ճշմարտությանը նորից անդրադառնալ, իմ խնդիրը բոլորովին այլ է։ Ինչ տեղի ուրեմն ունեցավ, այստեղ արդեն վրացիները շարնակելով իրենց թիկունքային դիվանագիտությանը գերմանացի զորավար ֆոն Լոսովի հետ գաղտնի բանակցություններ վարելով մայիսի 5-ին կգեցին Փոթի պայմանագիրը, որով պաստորեն Վրաստանը դառնում էր Գերմանիայի պրոտեկտորատ։ Ես սա ինչ է նշանակում։ Սա նշանակում էր, որ եթե թուրքերը մտնեն Անդրկովկաս, ապա նրանք վրացիներին ոչ մի վնաս չեն տալու։ Երկրորդ, թուրքերը եթե մտնեն Անդրկովկաս կամ Հարավային Կովկաս, նրանք ազերիներին ոչ մի վնաս չէին տալու, որովհետև ազերիներին համարում էին, համարել էին և հիմա էլ են համարում իրենց ցեղակիցները, հիմա մեջտեղ մնում էին հայերը։ Եվ ապահովելով իրենց թիկունքը հայերին ծախելով, 1918 թվականի մայիսի 26-ին Բաթումում, ուր ես երեք ժողովուրդները որպես մի պետության պատվիրակություն բանակցում էին թուրքերի և գերմանացիների հետ, պաստորեն պառակտվեցին։ Եվ այդ պառակտումը սկսվեց վրացիներից, մեր եղբայր վրացիներից։
Իհարկե, թող ես չեմ ուզում ամենևին այն տպավորությունը ստեղծեմ, թե վրացիները մեր հետ գործել են, մեր հանդեպ որտեգրել են ճշտամբական վերաբերմունք, բայց համենայն դեպս նրանց այդ ոչ անկեղծությունը, թիկունքային դիվանագիտությունը ի վերջո նրանց ոչինչ չտվեց եւ նաեւ չտվեց ազերիներին, որովհետեւ արդյունքում այս երեք ժողովուրդներն էլ 1920-21 թվականներին գործրեցին իրենց անկախությունը։ Եվ ինչ տեղի ունեցավ, շատ հետաքրքիր մի փաստ եմ ուզում էջ բերել, երբ որ Խատիսյանը վրացիների կողմից այս արարքից հետո հանդիպեց Նոյ Ժորդանիային, որը շատ խելացի քաղաքական գործիչ էր, եւ ասեց, թե միթե դա բարոյական է, որ դուք այսպիսի քայլի եք գնում, նա ասեց, որ բարոյական է այն, ինչ որ օգուտ է բերում ժողովուրդներին, եւ այնուհետեւ այդ արեց նավաբեկվող Հայաստանի հետ մենք չենք ուզում կապել մեր ճակատագիրը։ Բոլորը մտածում էին, որ այս ժողովրդի վերջը եկել է։ Եվ հաջորդ օրը արդեն ազերիները հրճակեցին իրենց անկախությունը, հետ վերադարձավ մեր պատվիրակությունը Բաթումից մնալով միայնակ, եւ Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը, Թիֆլիսում հայոց ազգային խորհուրդը վախվորած, նույնիսկ ես եթե այնպիսի դեմքի, այնպիսի մարդկանց անուններ ես կարող եմ տալ, որոնք նույնիսկ վախենում էին, որ հրճակեին Հայաստանը անկախ, մտածելով, որ մենք անկախ հրճակենք, կմնանք մենակ, սա լրիվ սխալ հայեցակետ էր, որովհետև հրճակեր քեզ անկախ, չհրճակեր քեզ անկախ, միևնույնն է, դու ինքդ մենակ էիր մնացել, ոչ թե պատճառով, որ դու էիր լքել ռուսներին, այլ ռուսներն էին թողել այստեղից գնացել։ Իսկ Կովկասյան ժողովուրդները առհասարակ չհասկացան, եւ ինձ թվում է հիմա միգուցե լավ կլինի, որ հասկանան։ Ես ինքս նախատեսում եմ առաջիկայում մի առանձին ուրեմն հաղորդումով կամ զրույցով կամ դասախոսությամբ հանդես գալ հայ-թուրքական ներկա հարաբերությունների արդյունավետության մասին եւ դրա ռիսկերի մասին, բայց ամենայն դեպս 1918 թվականի հետ կապված այս անկախությունների հրճակումը գործնականում ոչ մի բան մեզ չտվեց, որովհետեւ Կովկասյան տան գաղափարը, եթե այս երեք ժողովուրդները, ինչպես ասեցի, ճիշտ ընկալ էին, ապա նրանք չէին կորցնի հաստատ իրենց անկախությունը, որովհետև Կովկասյան այս երեք ժողովուրդների, Անդրկովկասյան այս երեք ժողովուրդների միավորումից միշտ էլ վախեցել է եւ Ռուսաստանը, եւ Արևմուտքը, ինչ որ է վախվորած այնպիսի դեմքեր, որոնք հետո հետագայում նպաստեցին Հայաստանի առաջին հանրապետության կայացմանը, դեմ արտահայտվեցին անկախությանը, ի վերջո որոշեցին եւ մի հաճարեղ ձևակերպումով, որի հեղինակը եղել է Մոսկվայի հայերի միության նախագահ Ստեփան Մամիկոնյանը, որը հայոց ազգային խորհրդի զինվորական հարցերով հանձնաժողովի նախագահն էր, իսկ նրա տեղակալը հայտնի Ռուբեն Տերմինասյանը, նրա առաջարկով ձևակերպումը եղավ այսպես, որ հիմա ես կասեմ, եւ որը գրի առավ Նիկոլ Աղբալյանը, այսինքն դրա հեղինակը Նիկոլ Աղբալյանը չէր, պարզապես Նիկոլ Աղբալյանը սղագրեց, եւ այդ նկարն էլ կա ամբիոնի վրա, որ գրում է հայոց ազգային խորհուրդը իրեն կրճակ է հայկական գավառների, հայկական գավառներու միակ իշխանություն։ Սա շատ հաճարեղ ձևակերպում էր, ինչ առումով, այն առումով, որ հստակ որևէ բան չէր մատնանշում հայկական գավառներու, բայց այդ հայկական գավառների նկատմամբ ոտնձգություններ ունեին եւ Վրաստանը, եւ Ադրբեջանը։ Այսինքն սա մի քիչ հեղեղուկ ձևակերպում էր, բայց հանճարեղ, որովհետեւ պետք չէր կոնկրետ նշել, թե օրինակ Նախիջևանը իմն է, Ղարաբաղը իմն է, թշնամություն չէր արելու համար։ Եվ այսպիսով փաստորեն, եթե հայոց ազգային խորհուրդը իրեն հրճակում է հայկական գավառների միակ իշխանություն, նշանակում է, որ փաստորեն հրճակում է Հայաստանի անկախ պետության սկզբնավորումը։ Դրանից հետո, այսինքն այս ընթացքում Թիֆլիսում այսպես որոշեց ազգային ժողովը,
Եվ արդեն մեր ազգայի պատվիրակությունը Խատիսյանի գլխավորությամբ Քաջազնու հետ վերադարձավ Բաթում եւ սեպարատ բանակցությունների մեջ մտավ թուրքերի հետ, որը ավարտվեց 1918 թվականի հունիսի 4-ի Բաթումի պայմանագրով, որով Թուրքիան առաջինը ճառաչեց Հայաստանի անկախությունը։ Հիմա ես այսօր ավարտելուց առաջ պարզապես ուզում եմ հետևյալ հայեցակետը ներկայացնել։ Անկախ այն ամենից, մանավանդ հիմա, անկախ հայ-թուրքական հարաբերությունների նրբությունից, մանավանդ հիմա, անցած տարվա պատերազմի պարտությունից հետո, հայ-թուրքական հարաբերությունների բարելավման առումով ցանկացած դրական արտահայտություն շնաբանք է հարուցում անձի հանդեպ, պատմաբանի հանդեպ, այն առումով, որ նրանք եկեն մեզ կոտորել են, դու ինչպես ես ասում նրա հետ բարեկամանա։ Բայց բոլոր ժողովուրդների պատմության մեջ էլ այդպիսի բան եղել է։ Դու դեռ ռեալն ես իրավիճակին, շնաբանքը քեզ ինչ է տալիս, շրջափակումը քեզ ինչ է տալիս, զոհեր ես տվել, ինչպես դու պետք է այդ զոհերի վրեժը լուծես, զոհերին սուրբ հայտարարելով վրեժ չես լուծում, զոհերի վրեժը լուծում ես նրանց արյան, նրանց ազնուրած կռիվների գնով էլ թեկուզ կորցրած տարածքների հետ վերադարձում, բայց դու պետք է ճիշտ ճանապարհը ընտրես, թե այդ տարածքները ոնց ես վերադարձում, հող խոսելով չի, ինչքան ուզում են կարող ենք խոսել, կարող ենք հայուել, կարող ենք դատապարտել, կարող ենք մեր մեջ դավաճաններ որոնել, ինչպես որ անում են գիշեր-ցերեկ սոցիալական ցանցերում, կարող ենք ամեն մեկին մրոտել, կարող ենք այնպիսի իմաստուն չակերտավոր բաներ ասել, որ պարզապես ապշեցուցիչ է արևմուտքի ու Ռուսաստանի համար, բայց մի բան պետք է ընդունենք, որ դա դիվարագիտություն չի։ Ինչ որ է հունիսի 4-ի Բաթումի պայմանագրի հետ կապված, ես ցանկանայի շեշտել հետևյալը։ Բոլոր այն հեղինակները, նույնիսկ Խատիսյանը, որը ստորագրել է Բաթումի պայմանագրի տակ, ու այնտեղ գտնում է, որ Հայաստանը դրանով ստանում էր 9000 քառակուսի կիլոմետր, նրանք սխալվում են, որովհետև Բաթումի պայմանագրով միայն հստակեցվում էր հայ-թուրքական սահմանը։ Հայ-թուրքական սահմանին էր դա վերաբերվում։ Հայ-վրացական, հայ-թաթարական վեճերը Բաթումի պայմանագրից հետո նոր առաջացան, որոնք այդպես էլ չավարտվեցին մինչև Հայաստանի առաջին հանրապետության, նաև Վրաստանի և Ադրբեջանի հանրապետությունների անկումը։ Ամփոփելով նշեմ, որ Պաստորեն Բաթումի պայմանագիրը անկախ տարաբնույթ գնահատականներից, անկախ նրանից, որ դրանով թուրքերը մեզ նվիրեցին նորապակաս պետություն, Բաթումի պայմանագրով, ինչպես գրում է Խատիսյանը, մենք պետք է հպարտություն զգանք, որ ի վերջո ձեռք ենք բերել անկախություն։ Ոչ թե դիվանագիտական արդյունքում, հայ պատվիրակներն ու չգիտեին Մայիսյաներոս ամարտերի մասին, բայց թուրքերը ավոր ջարդվել էին հատկապես Սարդարաբատում և Բաշավարանում, և դա հաշվի առնելով նրանք ստորագրեցին Հայաստանի Հանրապետության անկախության ճանաչման պայմանագրի տակ։ Իսկ այդ անկախության հռչակումը, ինչպես նշեցի, ռազմական և դիվանագիտական գործընթացների հետևանքեր։ Այսքանով այսօր ավարտում եմ, կշարունակենք մեր հաջորդ հանդիպման ժամանակ։